Սերժ Սարգսյանը 2016 թվականի նոյեմբերի 17-ին Ռոսիա հեռուստաընկերությանը տված հարցազրույցում, որ հենց հիմա ցանկացած ոգց կարող է YouTube-ում փնտրել եւ գտնել, հենց հիմա ասում է բառացի հետեւյալը, որ իրենք պատրաստ էին 7 շրջանները հանձնել Ադրբեջանին, բայց Ադրբեջանը ասում էր ոչ, ավելին պետք է տակ։ Հենց ես չեմ ասում, Սերժ Սարգսյանն է ասում, բայց ամեն անգամ Ադրբեջանը առաջ էր քաշում նոր պայմաններ։ Այո, եւ ես պնդում եմ, բայց եթե հիմա նախորդ հարցու պատասխանի համատեքստում եք դնում, ես ձեզ ավելին ասեմ. Սերժ Սարգսյանը ավելին էր տալիս Ադրբեջանին, Ղարաբաղի կեսն էր տալիս Ադրբեջանին, բայց Ադրբեջանը էլի ասում էր ոչ։ Ինչպես Ինչպես եմ հիմնավորում այս ասածը։ Շատ պարզ։ Մեր նախորդ հարցու պատասխանից հետո, երբ որ ես ասում էի, երբ որ Սերժ Սարգսյանը օգտագործում է բնակիչ եզրույթը, արդյոք կարող են եզրակացնել, որ նաև լղի մի ադրբեջանցի բնակիչները պիտի մասնակցեին այդ ենթադրվող հանրաքվեին։ Ինձ զարմացրեց, որ հանրապետականները էլի արձագանքեցին, ասին դե խորհրդային միության ժամանակ եղած չափով պիտի մասնակցեին ադրբեջանցիները, այսինքն ֆիքսեցինք սա։ Բայց այստեղից երկու սկզբունքային հարց կա։ Առաջինը, խորհրդային միության տարիներին, եթե հավատանք մարդահամարին, Լեռնային Ղարաբաղի ինքնավար մարզում բնակվել է 40,000 ադրբեջանցի։ Հիմա երբ որ այդ 40,000 ադրբեջանցին Սերժ Սարգսյանի եւ հանրապետականի հիշատակած հանրաքվեի բերումով ստանում են Լեռնային Ղարաբաղի բնակչի կարգավիճակ, ես հարց եմ տալիս, ասում եմ, այդ բնակիչը որտեղ պետքա բնակվեր։ Եվ մեր նախորդ հարցին հարցու պատասխանի ժամանակ ասում է, այդ որ ես ասում եմ Շուշիի հարց միշտ եղել է, իրանք ասում են չէ, չի եղել, ես ձեզ ցույց եմ տալիս, որ միշտ եղել է։ Այդ Լեռնային Ղարաբաղի ադրբեջանցի բնակիչները, երբ որ իրանք ասում են, հիմա էլի իրանք, ես ինչ ասում եմ, հղվելու եմ միայն իրենց ասածների վրա, որ չստացվի, որ ես ինչ-որ բանակցային նյուանսների գաղտնիքներ եմ բացում։ Այդ 40,000 ադրբեջանցին որտեղ էր բնակվելու։ Կարող ենք արդյոք ասել, որ բնակվելու են, եթե իրենք Լեռնային Ղարաբաղի բնակիչ են համարվում, նախկինում Լեռնային Ղարաբաղի բնակիչ լինելու բերումով, հետևաբար, երբ որ նրանք վերագտնում են այդ կարգավիճակը, կարող ենք ենթադրել, որ նրանք բնակվելու են այն նույն տեղերում, ինչ տեղերում բնակվել են նախկինում։ Հարց 1, երկրորդը։ Այդ 40,000 ենթադրենք ադրբեջանցին մասնակցեց հանրաքվեին, եթե նույնիսկ Սերժ Սարգսյանի առաջարկած տրամաբանության։ Ենթադրենք 40,000 ադրբեջանցի մասնակցեց հանրաքվեին, 130,000 հայ։ 130,000 հայը ինքնորոշվեց։ Այդ 40,000 ադրբեջանցին կարա ասի, գիտեք ինչ, ես էլ ունեմ ինքնորոշման իրավունք, ուրեմն։ Ես էլ իմ հատվածում եմ ինքնորոշվում։ Կարա ասի։ Երկրորդը, իսկ ինչպես է որոշվելու հանրաքվեի արդյունքը, որովհետև հանրաքվեն պետքա արձանագրվի, որ պետքա մասնակցի առնվազն այսքան մարդ, կողմ պետքա քվեարկի առնվազն այսքան մարդ, եւ այլն, այդպիսի հարցեր որոշված եղել են արդյոք։ Ոչ, դա բաց է մնացել։ Հաջորդ ավելի սկզբունքային հարցը, որ ես ասում եմ, արդյոք այն թղթում, որ իրենք պատրաստվում էին իրենց ասելով ստորագրել, արդյոք ձևակերպված էր, թե որտեղ է լինելու հանրաքվեին, որտեղ տեղը հանրաքվեի։ Ոչ։ Եվ Ադրբեջանի մեկնաբանությունն այն է, որ այդ հանրաքվեին պետքա տեղի ունենար ամբողջ Ադրբեջանի տարածքում։ Հաջորդ հարցը, արդյոք այդ բանակցած իրենց փաստաթղթում հստակ գրված էր, թե ով է ձևակերպելու ի վերջո հանրաքվեի դրվող հարցը։
Ոչ. Բայց եթե նույնիսկ ես ամենը ընդունենք, որպես այնպիսին ընդունելի, արձանագրենք մի բան, որ նույնիսկ ես տարբերակին, Ադրբեջանը ասել է ոչ. Նույնիսկ ես տարբերակին, որ իմ գնահատմամբ ոչ միայն ազատագրված տարածքներն էր Սերժ Սարգսյանը հրապարակային ասում, որ ես տալիս եմ, այլև Ղարաբաղի կեսը, էլի Ադրբեջանը ասել է ոչ. Եվ ես ամբյոնից սրա մասին ասել ինքը, որ Ադրբեջանի պահանջները, ակնկալիքները ան իրատեսական են և անընդունելի մեզ համար, 2018 թվականի ապրիլի 17-ին, բայց ինչի մասին էր ասում։ Եվ ասում էր, որ այլևս չպետք է հույս ունենանք, որ Ադրբեջանը պատերազմով իր գործողությունները Ղարաբաղի հարցը լուծելու փորձեր չի անի։ Հիմա էլ մեզ մեղադրում են, ասում են, դուք հրահրեցիք պատերազմը։ Այսինքն ձեր բանակ, դուք ձեր նոր կետից սկսեցիք, բայց ու՞մ կետից պետք է սկսեինք, պետք է ասենք, լավ, Սերժ Սարգսյանը 7 շրջանը և Ղարաբաղի կեսը տալիս է, դե մենք էլ մյուս կեսն ենք տալիս, որպեսի պատ… Группировка войск Луганской Народной Республики, продолжая наступательные действия, взяла под контроль населенные пункты Ташковка и Грачёво. Подразделения Народной милиции Донецкой Народной Республики в ходе наступательных действий продвинулись на 4 километра и владели населенными пунктами Сигнальная, Тарамчук, Еленов и Трудовой. Глубина продвижения подразделений Народной милиции Донецкой Республики в Мариуполе за сутки составила более 1 километра. Подразделения российских вооруженных сил взяли под контроль населенные пункты Красная Поляна и Степное. В течение дня 9 марта бомбардировочной и штурмовой авиацией ВКС России уничтожено 49 военных объектов, в том числе 2 пункта управления, 6 зенитно-ракетных комплексов, 4 склада боеприпасов и горючего и 37 районов сосредоточения вооружения военной техники. Всего за время операции уничтожено 2786 объектов военной инфраструктуры Украины. Среди них 953 танка и других боевых бронированных машин, 101 реактивная система залпового огня, 351 орудие полевой артиллерии и миномет, 718 единиц специальной военной автомобильной техники, а также 93 беспилотных летательных аппаратов. Остановлюсь отдельно на результатах поражения авиации и средств противовоздушной обороны Вооруженных сил Украины. К началу специальной операции в боевом составе украинских вооруженных сил насчитывалось до 250 исправных боевых самолетов и вертолетов. Российскими воздушно-космическими силами на земле и в воздухе уничтожено 89 боевых самолетов и 57 вертолетов. Часть украинских самолетов перелетела в Румынию. 90% украинских военных аэродромов, на которых базировалась основа.